Անելիք բանկի վերաբացված մասնաճյուղ Դավիթաշեն համայնքում։ Բանկն իր հաճախորդներին կշարունակի մատուցել լայն սպեկտրի բանկային ծառայություններ արդեն նոր տարածքում։ Լուսավոր ու սպասարկման ժամանակակից տեխնոլոգիաներով զինված Անելիք բանկի այս մասնաճյուղը հաճախորդներին առաջարկելու է օգտվել բանկային ծառայությունների ամբողջական փաթեթներից, որոնք նախատեսված են ֆիզիկական և իրավաբանական անձանց համար։ Նորոգված մասնաճյուղում կարծում եմ մեր հաճախորդները կստանան որակյալ բանկային ծառայություններ։ Բանկն իր հաճախորդներին առաջարկում է տարադրամի փոխանակման ծառայություններ, քարտային դրամական փոխանցումներ Հայաստանի Հանրապետության տարածքում և դեպի արտասահման, լավագույն պայմաններով ավանների ընդունում, բացառիկ տարեկան մինչև 14,5% տոկոսադրույքով, ինչպես նաև արագ սպառողական վարկեր և բիզնեսի զարգացման և շրջանառու միջոցների համալրման երկարաժամկետ վարկեր։ Տոկոսադրույքները միշտ փոփոխական են, կապված են անձից, կապված են բիզնեսի տեսակից։ Անելիք բանկի այս մասնաճյուղը կսպասարկի ոչ միայն Դավիթաշեն, այլ նաև մնացած մյուս համայնքների ու մարզերի բնակիչներին։ Նոր վերաբացված մասնաճյուղում վերանորոգված կան բոլոր կարիքները ու հնարավորությունները բարձրորակ ծառայություն մատուցելու համար։ Անելիք բանկի այս և մյուս բոլոր մասնաճյուղերի աշխատակիցներն ունեն մասնագիտական որակավորում և պատրաստ են մեկ պատուհան սկզբունքով սպասարկելու քաղաքացիներին։ Այս տարվա ընթացքում Անելիք բանկը նախատեսում է 1-2 մասնաճյուղ բացել Երևանի տարբեր շրջաններում։ Անելիք բանկի Դավիթաշեն մասնաճյուղը կաշխատի նաև շաբաթ օրերին։ Նայիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, Arm News։